Կամփուլացյան, դուք կարճանատարած կատարեցիք դատավորին Արտուր Ավագյանին, հա՞։ Դուք իր հետ ասացիք, որ զրուցել եք, այսինքն կանչել եք բարձրագույն դատական խորհուրդ, այսինքն մտածում եք դա իրականում այդպես վարվել է, թե իր կողմից ասացիք գլխին սարքել են ինչպես։ Չենք կանչել բարձրագույն դատական խորհուրդ, ինքս հանդիպել եմ անձամբ հասկանալու համար ինչ է իրականում կատարվել, որպեսզի խնդիրը ներկայացնեմ բարձրագույն դատական խորհրդում, որտեղ եթե կա դատավորի գործունեությանը անձին սպառնացող որևէ վտանգ, որպեսզի բարձրագույն դատական խորհուրդը քննարկի հարցը եւ իր լիազորությունի շրջանակում դատավորին սպառնացող որևէ երևույթի վերաբերյալ իր գործողություններն անի։ Բայց իր հետ խոսելու արդյունքում խնդիր ներկայացրել են բարձրագույն դատական խորհրդին եւ հաշվառելով այն հանգամանքը, որ քննություն են տանում, բարձրագույն դատական խորհուրդը վստահ եմ տեսել եք հայտարարություն է տարածել, հորդորելով յուրաքանչյուրին զերծ մնալ որևէ հայտարարություն անելուց, այդ թվում կողմերին, այսպես ասեմ, առաջացած միջադեպի, մինչև քննության ավարտը։ Այսինքն ես սպառնացող վտանգ չեք տեսել։ Չէ։ Ընդհանրապես եղել է միջադեպ, որի հանգամանքները պարզվում են։ Սպառնացող որևէ վտանգ կամ սպառնալիք դատավորի գործունեությանը անձին կամ նրա ընտանիքի անդամներին առկա չէ։ Պամփլետը հեղափոխությունից հետո միտում էինք նկատում նաև վերջին շրջանում, որ հաճախ էին բարձրաձայնում, որ այս կամ այն մարդիկ տարբեր դատավորների են հետապնդում։ Օրինակ դուք որ քանի դատավորի մասով եք դիմել անվտանգություն ապահովելու համար, նման դեպքեր եղել են։ Հետապնդելու մասին չի եղել խոսքը, բարձրագույն դատական խորհրդի նախագահի հանձնարարությամբ երկու դատավորի վերաբերյալ ենք դիմել իր այսպես ոստիկանությանը իրենց օժանդակության անվտանգություն ապահովելու համար, մեկը եղել է դատավոր Դավիթ Գրիգորյանը, մյուսը Աննա Դանիբեկյանը։ Առաջինի պարագայի պատիվ իրենց երկուսի պարագայում էլ անվտանգությունն ապահովվել էր։ Դավիթ Գրիգորյանի կողմից օրեր առաջ ստացել են գրություն, որ իր անվտանգությունն ապահովել առաջություն այլևս չկա, խնդրել է մեզ, որ դադարեցնենք իր անվտանգության ապահովումը, համապատասխան գրություն ուղարկել ենք ոստիկանության պետին եւ իր մասով ծառայությունը դադարեցված է։ Դատավոր Աննա Դանիբեկյանի մասով տրամադրված է եւ այսօր շարունակվում է այդ ծառայությունը։ Այսինքն երկու դատավորից բացի ձեզ ոչ ոք այդ հարցով չի դիմել։ Ոչ։ Իսկ բարձրագույն դատական խորհրդի դատավորի թափուր պաշտոն, հա, ինչու չի համարվում, ինչու տեխնատու չի առաջադրվում։ Բարձրագույն դատական խորհրդում կա այսօր երկու թափուր հաստիկ։ Մեկը ազգային ժողովի կողմից ընտրող իրավաբան գիտնականի, մյուսը դատավորների կորպուսից, եւ ըստ ձևավորված համամասնության եւ դատական ուժերի տրամաբանությունից ելնելով, այն պետք է համալրվի վճռաբեկ դատարանից։ Վճռաբեկ դատարանի նախագահը, պաշտոնակատարը իր արձակուրդի ժամանակ հրավիրել էր դատավորների ընդհանուր ժողով, սակայն կարծում եմ հանգստի ժամանակին համընկավ եւ դատավորների քվորում չապահովեց, ժողովը չկայացավ։ Հիմա կարծում եմ, որ կար ժամանակում վճռաբեկ դատանախագահի կողմից կհրավիրվի ընդհանուր ժողով դատավորների եւ կկազմակերպվի բարձրագույն դատական խորհրդի դատավոր անդամի քվեարկությունը։ Կարծում եք պատճառը դա էլ ոչ թե որ դատավորները չեն ցանկանում դառնալ բարձրագույն դատական խորհրդի անդամ։ Չէ, ինչու՞ չպետք է ցանկանան։ Կարող եղել են դեպքեր, որ օրինակ ազգային ժողովում էլ չընտրվեց, հետագայում նորից ասած չեմ ցանկանում։ Այստեղ այդ իրավիճակը չի, որովհետև մենք նախորդ քվեարկությունը կազմակերպելու համար 5 տեխնացուներ ունենք վճռաբեկ դատարանից, 11 տեխնացուներից 5-ը ցանկություն են հայտնել մասնակցելու պայքարին, այսպես չակերտավոր ասեմ, եւ ասել, որ դատավորներ կան, դատավորներ չկան, որ ցանկությունը ճիշտ չի լինի։ 11-ից 5-ը կարծում եմ մոտ 50%-ն է։ Առավելևս, երբ որ երկուսն էլ իրավունք ունեին քվեթերթիկում ներառվելու, մեկը նախին բարձրագույն դատական խորհրդի անդամ լինելու հիմքով, մյուսը օրենքով ստանված ժամկետը լրացած չլինելու հիմքով, այսինքն 9-ից 5-ը ցանկությունը հայտնել մասնակցելու, այսինքն 60% եղավ արդեն։ Եթե վերադառնանք աշխատավարձերի թեմային, դուք նշեցիք, որ պետք է ստեղծված իրավիճակում արդեն այլ աշխատավարձով, հա, պետք է աշխատել, որպեսզի նաև ավելի արդյունավետ լինի, եթե ճիշտ ձևակերպեմ։ Իրավիճակում չէ, այսօրվա ծառաբեռնվածությունը եւ այսօրվա պահանջներին համարժեք վարձատրություն պիտի ստանան դատավորները։ Իսկ դատավորների կողմից է նաեւ բարձրաձայնվել հարցը, որ օրակարգային է։ Կողմից, չէ, օրակարգային միշտ եղել է հարցը։ Այնպես չէ, որ այսօր այդ հարցը բարձացել, բայց այսօր ավելի ու ավելի ակտուալ է, որտեղ եթե դուք լսեցիք իմ զեկույցը կամ ելույթը նիստերի դալիճում, մենք ամեն տարի գործերի աճուն ենք։ Տեսեք, բերեք մի փոքր վիճակագրական տվյալ բերեմ ձեզ։ 2013 թվականին քաղաքացիական գործերի քանակը եղել է 45000, 14-ին դարձել է 80000, 15-ին դարձել է 117000, ու 16-ին այդպես բարձրանալով այսօր մենք ունենք հետևել իրավիճակը։ 2018 թվականի դեկտեմբերի 30-ին ունեցել ենք շուրջ 130000
քաղաքացիական գործ ստացված, այսօր հոկտեմբերի 30-ի տվյալներով ունենք արդեն 145,000 գործ, այսինքն տարվան դեռ 2 ամիս կա եւ 15,000 գործ ավել ունենք ստացած։ Ես տարբեր հանգամանքներով կպայմանավորեմ այդ թվում դեպի վստահությունը, դեպի դատական համակարգ, որտեղ եթե ասել չկա վստահություն դատական համակարգի նկատմամբ, այդ դեպքում պիտի հարցնեմ մեր հարգարժան քաղաքացիներին 15,000 հոգուն, թե ինչ նպատակով են դիմել իրենք դատարան։ Եվ տարեվերջին պլան, եթե այսպես գնաց, կդառնա 160,000, այսինքն 30,000 գործ մենք նախորդ տարի համաձայն կունենանք ավելի։ Եվ հենց այդ պատճառը, որ նաև ներսում նշվեց, որ գործերը երկար են քննվում, թե դատավորելի թվի պակասն է։ Օբյեկտիվոր, չէ, գործերի քանակն է շատ, պակասն դրանք իրար հետ պետք է մեկ համակցության մեջ դիտարկել, եւ դատավորների քանակն է քիչ, եւ գործերի քանակն է շատ։ Ռազմավարությամբ, որքան հիշում եմ, դատավորների թվի ավելացումը չէ նախատեսվում։ Դատավորների թվի ավելացումը էլ է նախատեսվում ռազմավարական ծրագրով, նախատեսվում է նաեւ X կատեգորիայի գործեր դատավորների տիրույթից հանել, օրինակ պայմանական եմ թիվն ասում, 1 կամ 2 միլիոն դրամ հայցագին ունեցող գործերով դատարաններից հանեն եւ տան, օրինակ գնա դեպի նոտարների դաշտ, գնա կատարողական մակագրությունների դաշտ, մյուս ագին թիվը կնվազի եւ դատավորները կկարողանան պատշաճ իրենց արդարադատությունը իրականացնել։ Դատավարտի բարձրացում, այսքան արդեն նախատեսվում է, որքան բարձրացում կլինի։ Մենք նախատեսել էինք մինչեւ 2020 թվականը ինչ։ Ինչքան։ Մինչեւ 22 թվականը պլանավորել ենք 50%-ով ավելացնել, հետո այդ հնարություններ մի փոքր ավելի ավելացնենք։ Այսօր իրականում դատավորները անհրաժեշտություն ունեն պատշաճ վարձատրություն ստանալու իրենց իսկ կատարած չարչարանքի դիմաց։